իրականում այս վարույթին, կալանքի երկարացման վարույթին դա չվերաբերվող հարց էր, բայց այնուամենայնիվ որ խոստացել էի կհարցնեմ, քննիչին հարցրեցի եւ ստացա նաեւ համաձայնություն, որ հայտնեմ այդ մասին։ Քննիչը կատեգորիկ հերքեց, ասես նման բան չկա, ոչ մի ապացույց չի կորել իրական վարույթից։ Ասում եմ, հա, ասեցի կարող եմ հայտնել լրատվամիջոցները հարցնում են, ասեց այո, կարող եք, որտեղ խնդիր չի։ Ուզում տեսնել իսկապես։ Հիմա այս փուլում չենք կարող։ Դա երբ որ ըստ էության քննության ժամանակն է, արդեն այդ ժամանակը տեսնենք։ Այս փուլում չենք կարող։ Քարկվելու է։ Բնականաբար, իհարկե, իհարկե։ Բայց իրենց որոշումը ստանան։ Հա, դեպի ստանանք, որ իմանանք ինչ են գրել, որ իմանանք ինչը բողոքակ են, էլի։ Անբավարար, իսկ ձեր կարծիքով, քանի որ նշում եք, որ որևէ հիմք չկա նրան կալանքի տակ պահելու, սրանով ինչ հարցերից։ Սրանով շարունակում է եկեղեցու դեմ ճնշումները, սրանով շարունակում է Արշակ Սրբազանի նկատմամբ այս ամեն ինչ ինչ որ արվում էր շատ վաղուց սկսված, այս ամեն ինչն է։ Այսինքն եթե լինի ազատության մեջ ինչ կլինի սրանով եւ եթե անազատության մեջ է ինչ։ Այդ հարցերը պիտի տակ ապօրինի անազատության մեջ պահողներին եւ նման հրաման տվողներին։ Ես ինչ գիտեմ իրաց մտքով ինչ ասեմ։ Այս պահին չունենք որոշում, այս պահին միայն եզրափակիչ մասն հրապարակում որ երկարացվում։